Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն հայտնի է, իմ կողմից Արցախի Հանրապետության պետական նախարարի պաշտոնը ստանձնելու առաջարկ էր ներկայացվել Արցախի Հանրապետության արդեն նախկին գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանին, ում կողմից առաջարկս ընդունվել է, և այսօր ես հրամանագիր եմ ստորագրել պարոն Ներսիսյանին պետական նախարարի պաշտոնում նշանակելու առումով։ Մերօրյա ծանր պայմաններում շնորհավորանքն այնքան էլ տեղին չեմ համարում, ուստի պարոն Ներսիսյանին հաջողություն եմ մաղթում։ Նա գիտի, ինչ է պետական ծառայությունը, պետության ու ժողովրդին ծառայելու կարևորությունը, և վստահ եմ, որ այս հնարավորությունը նա ծառայեցնելու է և մեր երկրի բարեկեցությանն ու զարգացմանը։ Ինչու եմ ընտրել Գուրգեն Ներսիսյանին։ Այս մասին ես արդեն խոսել եմ և կրկնում եմ ևս մեկ անգամ։ Պարոն Ներսիսյանը բացառիկ հայրենասիրությամբ օժտված, սկզբունքային, աննահանջ բնավորությամբ օժտված, չափազանց կարգապահ, պետությունն ու պետական ծառայությունը լիարժեքորեն հասկացող մարդ և փորձառու պետական ծառայող է։ Երկու տարվա դատախազական աշխատանքի ընթացքում տարբեր ձևաչափերով քննարկումների ու խորհրդակցությունների ժամանակ մշտապես նկատել եմ, որ նրա խոսքը, մտքերը ու գաղափարները ուղղված են բացառապես մեր պետության ու ժողովրդին ծառայելուն, մեր երկրի շահերը պաշտպանելուն, առանց որևէ սուբյեկտիվ, ազնական կամ այլ շարժառիթների։ Համոզված եմ, որ Գուրգեն Ներսիսյանի մասնակցությամբ գործադիր իշխանությունը մեծ հաջողություններ արձանագրելու։ Պարոն Ներսիսյանը ունենալու է լիազորությունների լայն շրջանակ։ Նրա համակարգման տակ են գործելու բոլոր նախարարությունները, բացառությամբ արտաքին և ներքին գործերի նախարարությունների։ Իր համակարգման ոլորտներում ունենալու է կադրային քաղաքականությունը մշակելու և վարելու ազատություն։ Պարոն Ներսիսյանը փոխանցելու նաև Արցախի ներդրումային և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամների հոգաբարձուների խորհրդի նախագահությունը, որի աշխատանքների ներգրավելուց հետո համոզված եմ, որ մենք ունենանք առավել թափանցիկ ու առավել արդար ներդրումային համակարգ ու ծրագրային քաղաքականություն, իսկ այն խախտումներն ու խնդիրները, որոնք մշտապես եղել են այդ հիմնադրամներում, հուսով եմ առաջիկայում պարոն Ներսիսյանի որոշակիորեն նաև դատախազական աչքով կդիտարկեն ու շարունակաբար միջոցներ կձեռնարկեն պետությանը կամ հիմնադրամներին պատճառած վնասները վերականգնելու ուղղությամբ։ Հաշվի առնելով պարոն Ներսիսյանի պետական միջոցների հանդեպ պատասխանատու ուշադրությունը, այս առումով ևս բավականին ճիշտ նշանակում եմ համարում, քանզի վստահ եմ, որ մեր ժողովրդի կողմից ձևավորված հանրային միջոցներն էլ ավելի վստահելի կառավարման տակ են լինելու։ Հարգելի գործընկերներ, Գուրգեն Ներսիսյանի պետական նախարարը նշանակելու մասին լուրերը վաղուց են շրջանառվում, ընդ որում այն ուղեկցում են երկու մեկնաբանությամբ։ Առաջին դեպքում նրան ճանաչողները վստահ էին, որ այս ծանրագույն շրջանում նման պարտականություն կարող է ստանձնել ու հաջողությամբ իրականացնել միայն նա։ Երկրորդ դեպքում հնչել է մեկնաբանություններ, թե իբր նա պետական նախարարի պաշտոն նշանակվելու է ժամանակավոր, նպատակը նրան գլխավոր դատախազի պաշտոնից հանելն է։ Երկրորդ մեկնաբանությանը հարող ու այդ կերպ մտածող բոլորին ուզում եմ հիասթափեցնել, պարոն Ներսիսյանը և նրա տեսակը մեր պետության համար լրջագույն պահանջարկ ու արժեք ունեն, համոզված եմ նրա կառավարման գործադիր իշխանությունը մտնելու է կայուն, արդյունավետ ու երկարատև գործնեության փուլ, որին ականատեսն ենք լինելու և նրա կատարած աշխատանքը գնահատելու հնարավորություն ենք ունենալու բոլորս։ Ավելին, համոզված եմ և բոլորը պետք է համաձայնեն, որ Արցախում այլևս իշխանության ղեկը պետք է ստանձնեն նոր երիտասարդ ուժերը։ Սա է իրական միասնականության ու համախմբվածության հասնելու միակ ճանապարհը։ Արցախում կա հիանալի երիտասարդություն և թարմ ուժեր, որոնք ունակ են համարձակորեն տեր կանգնելու մեր երկրին ու նրա վաղվաղորվան, փայփայել ու պահպանել Արցախի անկախությունը, իգնորոշման իրավունքը, դիմագրավել նոր ու առավել ծանր մարտահրավերների։ Իսկ ովքեր պատրաստ չեն մեզ հետ կիսելու այս ճանապարհը իգնորոշման իրավունքի, անկախության, կարող են որոշումներ կայացնել։ Եկեք լինենք անկեղծ ու ընդունենք այս ճշմարտությունը։ Դա կլինի մեր ներքին համերաշխության ճանապարհի առաջին ամենամեծ քայլը։ Մեկ անգամ ևս հաջողություն եմ մաղթում պարոն Ներսիսյանին, բոլորիցս անկնկալում համատեղ
արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն եւ ուզում եմ ընդերցել հրամանագիրը։ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագիրը Գուրգեն Ներսյանին Արցախի Հանրապետության պետական նախարար նշանակելու մասին։ Ղեկավարվելով Արցախի Հանրապետության Սահմանադրության 93-րդ հոդվածի 4-րդ կետով որոշում եմ Գուրգեն Գառնիկի Ներսյանին նշանակել Արցախի Հանրապետության պետական նախարար։ Խնդրեմ, պարոն Ներսյան։ Շնորհակալություն։ Հարգարժան պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս բացառիկ հնարավորության եւ պետական նախարարի պաշտոնում Արցախի Հանրապետությանն ու ժողովրդին ծառայելու հնարավորության համար եւ իմ այս խոսքում ես կուզեի խոսել եւ որպես նախկին գլխավոր դատախազ եւ նաեւ արդեն նորանշանակ պետական նախարար։ Ընդհանրապես գործադիր իշխանությունը ինքը պետական կառավարման համակարգի եւ պետության շարժիչ ուժն է, երաշխավորում է բոլորի անձանց համանորությամբ նախատեսված իրավունքների իրացումը, ստեղծում բարիք։ Իրապա համակարգը դատախազությունը այդ ողջ ընթացքում հանդիսանում է գործադիր իշխանության նաև աջակցող մարմին եւ իր ողջ գործունեության ընթացքում իրապա համակարգը ձեռնարկում է բոլոր միջոցները, որպեսզի վերհանի բոլոր խնդիրները, խոչընդոտները, որոնք կարող են վնաս հասցնել գործադիր իշխանության բնականոն անխափան աշխատանքին։ Եվ այս առումով իրապա համակարգի բացառիկ դերակատարություններից մեկն էլ այն է, որ առավել խորն է հետազոտում խնդիրները իր գործունեության ընթացքում, առավել խորն է բացահայտում գործադիր իշխանությունում առկա խնդիրները եւ հավատացած եղեք, որ իրապա համակարգի ցանկացած աշխատող իր մշտապես այսպիսի գաղափար է ունենում երբևէ ունենալ հնարավորություն այն բոլոր խնդիրները, այն բոլոր հանցավոր երևույթները, որոնք իր գործունեության ընթացքում ինքը բացահայտել առնչվել է, ունենալ հնարավորություն դրանք գործադիր իշխանությունում շտկելու։ Այս առումով, որպես ավելի քան 14 տարվա դատախազական ստաժ ունեցող անձ, վերջին 2 տարում գլխավոր դատախազի պաշտոնում, իսկ մինչ այդ նաև էլի ակտիվ դատախազական աշխատանք իրականացրած անձ, ուզում եմ էլի հայտարել, որ սա ինձ համար բացառիկ հնարավորություն է իմ ողջ գործունեության ընթացքում բացահայտած վերանած խնդիրները վերստին հետազոտելու եւ նաեւ արդեն գործադիր իշխանությունում իմ գործառույթներին իրականացնելու ընթացքում դրանց լուծումներ գտնելը, իսկ սա նշանակում է, որ ես ունեմ արդեն բավականին մտահոգացումներ, գաղափարներ գործադիր իշխանությունում, գործադիր իշխանության աշխատանքը բարելավելու համար եւ հուսով եմ առաջիկա մենք բոլորս միասին կլծվենք այդ գաղափարների ու մտահոգացումների իրացման։ Շնորհակալ եմ բոլորին։ Շնորհակալ եմ, հաշվի առնելով շրջափակման օրերի ընթացքում մեր ժողովրդի կրած ամեն օր սոցիալական, տնտեսական, հսկայական վնասները, ամենով հանդերձ, չնայած հոգեբանական ճանար ապրումներին, ամեն օր ցուցաբերվում է դրանք հաղթահարելու մեծ կամքով ճարականություն, ես գլուխ եմ խոնարհում մեր հերոսական ժողովրդի տոկունության առաջ, հայտարարում եմ, որ մենք շարունակելու ենք մեր պայքարը մեր ժողովրդի կենսական շահերի եւ իրավունքների պաշտպանության համար։ Այստեղ նույնիսկ ուզում եմ կրկնել, ճանապարհի շեղվել չկա։ Վերջերս հնչում են տարբեր հայտարարություններ, կլինեն շատ ծայրահեղական կամ զիջումային, արգելում է ընդհանուր առմամբ մեզ հետ քայլողներին մեր ընտրած օրակարգից, շարժման դրամաբանությունից, անկախության իրավունքից շեղվելը։ Ով մտածում է, որ դա հնարավոր է, մենք բացառում ենք որևէ ինտեգրացիոն գործընթաց, մենք կողմնակից ենք շփումների համագործակցության բոլոր տարբեր երկրների հետ, հարևան երկրների, բայց բացառում է որևէ ինտեգրացիոն գործընթաց, սա ուզում եմ հայտարարել։ Նրանք, ովքեր չեն կիսում շարժման նորից եմ կրկնում տրամաբանությունը, այս գլխավոր միակ տրամաբանությունը, ապա մեզ հետ քայլելու իրավունք չունեն։ Մյուս կողմից կառավարությունը շարունակելու է գործադրել բոլոր միջոցները սոցիալ-տնտեսական բարերարի թեթևացման եւ ուսուսի առկա մարտահրավերների միասին հաղթարելու համար։ Արդեն որոշակի ծրագրեր մեկնարկել են գործազուրկ քաղաքացիների ու տնտեսարողներին աջակցելու նպատակով, բանեսեն, սակայն դրանք փոքր չափով են փոխհատուցում շրջափակման հարուցած վնասների առումով։
Ուստի նոր պետնախարին, խնդրում եմ առաջիկա օրերի մշակել ու ներկայացնել սոցիալական նոր ծրագրերի փաթեթ, ուղղված կոմունալ վճարների, ընդհանրացիկ եւ այլ ծախսերի, ինչպես նաեւ հարկային ու վարկային բեռի զգալի թեթևացման, ընդ որում երկարատև, որտեղ մենք հասկանում ենք, գիտակցում ենք ստեղծված իրավիճակը, այդ առումով պաներսյան պետք է շատ ավելի երկարաժամկետ ներդրումային ներդրումների խթանման քաղաքականություն, հարկային վարկային նման մեխանիզմներ կիրառելով։ Դրան զուգահեռ պետք է հետևողական ու արագ կերպով ջանքեր գործադրել տնտեսության ինքնաբավության մակարդակի բարձրացման ուղղությամբ, առաջնահերթ ուշադրություն դարձնելով պարենային, էներգետիկ և այլ առումով։ Չեմ ուզում մանրամասներ ներկայացնել, բայց ժամանակի մենք մի շարք ծրագրեր ենք իրականացրել էներգետիկ պարենային առումով, էներգետիկ անկախության առումով, ունեցել ենք օբյեկտիվ և սուբյեկտիվ խոչընդոտներ, տարբեր գնահատականներ, մենք պետք է այդ ամենը վերականգնենք և գիտակցենք, որ այս պայքարը երկար է տևելու։ Պարենային առումով տարբեր քննադատություններ եմ լսում, իրականում մեր ամբողջ տնտեսական պարենային անվտանգությունը կազմված էր մեր Արցախի Հանրապետության 11.4000 քառակուսի կիլոմետրի վրա, և մինչև պատերազմը աշխարհում եղել ենք առաջին պետությունների շարքում պարենային ինքնաբավության առումով։ Այո, մեր պարենային անվտանգությունը, պարոն Ներսյան, պետք է կարճ ժամանակահատվածում բերենք այն աստիճանի, որ գիտակցելով այն բոլոր մարտահրավերները այսօրվա և սպասվող կարողանանք հաղթահարել կարճաժամկետ, միջնաժամկետ և ինչու՞ չէ նաև երկարաժամկետ հատվածներում, քանի որ օրը ժամը նշանակություն ունի, մենք պետք է մաքսիմալ օգտագործենք այդ հնարավորությունները։